Ստացիր այս ռեյքի էներգիան բարեհաջող ճանապարհորդության համար, իսկ եթե չես ճանապարհորդում, ապա այն կօգնի, որպեսզի էլ ավելի արագ սկսես ճանապարհորդել։ Եվ այսպես, նստիր կամ աթոռին կամ ծալապատիկ, կարևոր չէ ինչպես ես նստած, խորը ներշնչիր ու արտաշունչ թող լարվածությունը, եւս մեկ ներշունչ եւ արտաշունչ թող լարվածությունը այլ ավելի խորը մակարդակներ, աչքերը փակեն, մարմինը թույլ եւ հանգիստ, խորը ներշունչ եւ արտաշունչ այլ ավելի խորը մակարդակներ թող լարվածությունը եւ ստացի ռեյկի էներգիա։